Armenia TV-ն եւ PM Publishing House-ը ներկայացնում են Նանե հերուստահանդեսը։ Ծրագրի գործընկերն է Jazzve սրճարանների ցանցը։ Հոգեվիճակը չպետք է կախված լինի եղանակային փոփոխություններից։ Իսկ եթե դրսում արև է եւ տաք, ուրեմն մեզ մնում է միայն վայելել գարնանային ջերմությունը եւ բարձր պահել մեր տրամադրությունը։ Եթերում Նանեն է, ողջույն։ Դիտեք այսօր Նանեի եթերում։ Իսպանական պայելա եւ գասպաչո Նանեի խոհանոցում։ Ինչպես ազատվել ավելորդ քաշից առանց սպորտի եւ ունենալ գեղեցիկ մաշկ։ Մեկնաբանում է մասնագետը։ Հրաչուհի Ութմազյանը պոեզիայի, իր զբաղված աշխատանքային գրաֆիկի եւ իդեալական փոխհարաբերությունների մասին։ Flamenco, Tlamart, Football. Սրանք այն ասոցիացիաներն են, որոնք առաջացնում է Իսպանիան շատերի մոտ։ Իսկ իսպանական խոհանոցի հետ կապված ասոցիացիաները մեր երկրում դեռ այդքան էլ վառ չեն։ Այսօր պատրաստելու ենք ուտեստ իսպանական խոհանոցից, եւ մեզ մոտ այժմ Casa de España ռեստորանի խոհարար Արտակն է։ Ողջույն Արտակ։ Ողջույն Աննա։ Ինչ եք այսօր պատրաստելու։ Այսօր պատրաստելու ենք ավանդական մի կերակրատեսակ իսպանական խոհանոցից։ Պայելա, պայելա հավի մսով եւ ծովամթերքով, այստեղ տեսնում եք բրինձը, որից պատրաստելու ենք, հավի միսը նախապես ջերմային մշակման ենթարկված եւ ծովամթերք, որը շատ իսպանական խոհանոցում կիրառելի է եւ տարածված եւ կարող ենք սկսել։ Սա հատուկ թավ է, տապակ նախատեսված պայելա պատրաստելու համար։ Ես այստեղ վերել եմ սոուսն է պատրաստված հատուկ բանջարեղենից, սխտորից եւ սոխից վախկացած կարմիր պղպեղով սոուսը։ Սկսում ենք տապակի մեջ դնելով մեր այս նախապես պատրաստված սոուսը։ Իսկ ինչպես է պատրաստում այս սոուսը, որովհետեւ մեր հեռուստադիտողները կարծում եմ պետք է որ իմանան։ Շատ պրիմիտիվ եղանակով, ձիթապտղի յուղով տապակվում է սխտորը, սոխը, նախապես մանր կտրատված եւ ավելացվում է կարմիր կտրատված կարմիր պղպեղը, այնուհետեւ տոմատի մածուկ, շատ պրիմիտիվ պատրաստման եղանակ ունի։ Այնուհետեւ ավելացնում ենք կլոր բրինձ, ես օգտագործում եմ Իսպանիայում շատ տարածված բոմբա տեսակի բրինձը, կարող է փոխարինել ցանկացած կլոր տեսակի բրինձով։ Ես գիտեմ, որ այս ուտեստը շատ հետաքրքիր պատմություն ունի, կպատմեք։ Փորձեմ հակիրճ ներկայացնել այն Իսպանիայում Սուրբ Հովանեսի տոնին վաղ ժամանակներում փորձել են աղքատների համար կերակուր պատրաստել մեծ թավայով, հսկայական, որպեսզի տոնին հյուրասիրեն աղքատներին, եւ այն ժամանակի ընթացքում շատ հայտնի եւ տարածված է դարձել, եւ այսօր հաստացի ցանկացած իսպանական ընտանիքում յուրաքանչյուր կիրակի օր պատրաստում են պայելա։ Պայելան կարող եմ ասել, որ պատրաստվում է շատ բազմապիսի մթերքներից, ոչ միայն ծովամթերքից եւ հավից, կարող է այն պատրաստվել նաև ձկան տեսակների համադրությամբ, շատ հետաքրքիր ճաշատեսակ է պատրաստում, եւ այն ամենակարևորը, կարող եք պատրաստել մի քանի անձի համար։ Տվյալ չափաբաժինը, որ ես հիմա պատրաստում եմ, դա 2-3 անձի համար է։ Ես կարծում եմ, ված չէ աղքատների համար նման բազմատեսակ բաղադրիչներից բաղկացած ուտեստ պատրաստել, եւ ենթադրում եմ, որ իսպանացիները նույնիսկ անապահով խավը շատ լավ սնվում է։ Շատ մատչելի է իրենց համար, կարելի ասել, ծովամթերքը ամենայն դեպս։ Եվ մենք հիմա պետք է գազոջախի վրա մնացած պրոցեսները շարունակենք։ Ձեթ հարկավոր չէ։ Ձեթ, քանի որ սոուսի մեջ պարունակում է բավականին մեծ քանակությամբ ձիթապտղի ձեթ, նաև արգանակ այստեղ ունենք, հավի մսից պատրաստած արգանակ, այնտեղ, ինչպես տեսնում եք, մեծ քանակությամբ ձիթապտղի ձեթ կա։ Հիմա մենք պետք է գնանք խոհանոց եւ ջերմային մշակման պրոցեսները կատարենք։ Գնացինք։
մենք եկանք, բայց դատակ ձեռքերով, որովհետև մինչդեռ մեր բրինձը կպատրաստվի 15 րոպե գազօջախի վրա, զուգահեռ նրան տապակվում է ծովամթերքը, որը վերջում մենք այստեղ կավելացնենք հիմնական աղադրիչների հետ միասին եւ ամբողջական պայլեի տեսքը կստանանք այստեղ։ Ուզում եմ ներկայացնել եւս մեկ ավանդական իսպանական ուտեստ՝ սառը ապուր գասպաչո, բոլորին կարելի ասել քաչ հայտնի, անդալուզյան ձևով։ Մենք պատրաստել ենք անդալուզյան ձևով, քանի որ խոհարար իսպանացի, որի հետ մենք աշխատել ենք մեր խոհանոցի բացման օրվանից, նա անդալուզիայից է, Մալագայից, Իգնասիոն, բավականին հմուտ խոհարար էր, բավականին մեծ փորձ ներդրեց նա մեր խոհանոցում իսպանական ավանդական ճաշատեսակների հետ կապված, եւ հիմա պատրաստ ենք գասպաչո, որի համար մեզ անհրաժեշտ է կարմիր տակ դեղ, լոլիկ, վարունգ, բազիլիկ, որը կարելի է փոխարինել մեր ռեհանով, պղպեղ, աղ, կարմիր գինու կացախ, եւ կարող ենք արդեն պրոցեսը սկսել։ Կարող ենք սկսել։ Այո, մաքրում ենք կարմիր տակ դեղը, ձեզ կխնդրեմ լոլիկը բաժանել մանր կտորների, որպեսի հետագայում խփենք, խնդրեմ ձեզ դանակ, վարունգը, քանի որ վարունգի կեղևը բավականին նուրբ է հիմա, կարիք չկա մաշելու, այսպես թե ավելի մանր, լավ է, որովհետև հետագայում բլենդերով հարելու ենք իրեն։ Մեզ անհրաժեշտ է հին հացի միջուկ, 1-2 օրվա, որը պետք է ջրի մեջ թրջել, քանի լոլիկ է հարկավոր, 2 լոլիկը բավական է 2 բաժնի համար, մինչ հացը կթրջվի, մենք հիմա շարունակենք, մեզ անհրաժեշտ է սխտոր, վարունգի մի մասը կավելացնենք ապուրի մեջ, մյուս մասը կթողնենք մատուցման ժամանակ ձևավորելու համար։ Քանի որ նշեցիք, որ տիրապետում եք նաև հայկական խոհանոցին, և կարծում եմ, որ դուք ձեր դիտարկումներն արած կլինեք հայկական և իսպանական խոհանոցների միջև տարբերությունները, որոնք են նմանությունները, ներերեցություն, որոնք են նմանությունները, որովհետև կարծիք կա, որ մենք հայերս, ինչպես նշեցինք, նման ենք մեր տակարյուն խառնվածքով իսպանացիներին, իտալացիներին։ Կարող եմ նշել այն ընդհանրությունը, որ ինչպես իսպանացիներն իսպանական խոհանոցում, նաև հայկական խոհանոցում տարածված է օգտագործել շատ սխտոր, շատ բանջարեղեն, և ինչպես Իգնասիոն, մեր գործընկերը, որի հետ աշխատում ենք, նա նույնպես նշում էր, որ խառնվածքով և ճաշակով հայերը բավականին մոտ են իսպանացիներին, իսկ ես պնդում եմ, որ իսպանացիներն են մոտ հայերին, և հիմա շարունակենք, ավելի հին ազգ ենք, ուրեմն հետևաբար այո, ավելացնում ենք լոլիկի վրա վարունգը, մանրացնում ենք պղպեղը, ավելացնում ենք սխտորը, նախապես լավ թրջած հացի ապուկ մասը, դնենք այստեղ, ավելացնում ենք աղ, կարմիր գինու կացախը, ինչպես նշել ենք, արտադիր ձիտապտղի ձև, որը կավելացնենք քիչ ուշ, և կարող ենք միացնել։ Մի որոշ ժամանակ հարելուց հետո ավելացնելու ենք միացված վիճակում, ընթացքում ավելացնենք ձիտապտղի ձեթը, որը շատ կարևոր է, որ սկզբից չավելացվի, այլ ընթացքում։ Ինչու՞։ Որովհետև երբ որ ավելացնում ենք սկզբից, չենք ստանա այն զանգվածը, որը որ ցանկալի է, և չափը բաժինը ձեթի կարգավորում ենք ընթացքում լցնելու ժամանակ։
Ինչպես տեսեք, մենք աստիճանաբար ավելացրեցինք զիթափտղի ձեթը, այնուհետև ցանկալի զանգված ստանալուց հետո կարող ենք տեղափոխել մատուցվող բաժակի մեջ. Մատուցելու ժամանակ այն պետք է ձևավորենք մանր կտրատած կարմիր պղպեղով, սոխով. Ինչպես նշեցի, սա դասական անդալուզյան տարբերակն է գասպաչոյի պատրաստման, գոյություն ունի շատ այլ տարատեսակներ, բայց սա անդալուզյան գասպաչոն է։ Ավելացնում ենք ապուրի վրա նախապես կտրված վարունգի կտորը և բազիլիկի կամ, ինչպես նշել ենք, վեհանի մի փոքր տերև։ Վրայից ավելացնում ենք ձիթապտղի ձետ, ուսեմ գասպաչոն պատրաստը։ Վերջ, հիմա ժամանակն է, որպեսզի մենք գնանք մեր առաջին ուտեստը բերելու։ Ինչպես տեսնում եք, նաև պատրաստ է պայլեն, որտեղ ավելացրել ենք հավի միսը, և հիմա մենք վերջնական տեսքի ենք բերում մեր հավով ծովամթերքով պայլեն, ավելացնում ենք սև միդյաները, այնուհետև ծովախեց գետինը, քանի որ ծովամթերքի անպայման ուղեկցվում է կիտրոնով, կիտրոնի հյութով և բրինձը և ծովամթերքները բավականին համեղ են, մենք հիմա ավելացնենք այն։ Եվ հիմա մոտենում է իմ ամենասիրելի հատվածը, համտեսելը։ Ես կասեի, բոլորիս ամենասիրելի հատվածն է, այստեղ սխտորով պատված չորահացեր են, որոնք բավականին ախորժել են դարձնում մեր ուտեստը, և ինչպես մեզ մեր գործընկեր Իգնասյոն էր պատմում, սա նմանեցվում են ցլի կոտոշների այս հատվածները, այս հատվածները վերջ պատրաստը մեր ուտեստը պահելա ծովամթերքով հավով և սարապուր լոլիկով գասպաչոն։ Այսպես, շնորհակալ եմ արտականչապ այս իսպանական մթնոլորտը ապահովելու համար մեզ մոտ խոհանոցում, իսկ ինձ մնում է համտեսել և հյուրասիրել մեր ստեղծագործական խմբին։ Պայելյա, 2 անձի համար, 250 գրամ բրինձ, 200 գրամ թարմ պղպեղ, 20 գրամ սխտոր, 700 միլիգրամ հավի արգանակ, 50 գրամ սոխ, 50 գրամ տոմատի մածուկ, 400 գրամ հավի միս, 250 գրամ ծովամթերք, կանաչի, գասպաչո, 200 գրամ լոլիկ, 50 գրամ թարմ պղպեղ, 5 գրամ սխտոր, 30 գրամ հաց, 50 գրամ վարունգ, 1 ճաշի գտալ քացախ, 30 միլիգրամ ձիթապտղի յուղ, բազիլիկ։ Կանանց մեծ մասը իրենց կյանքի որոշակի շրջանում բախվում են մի կարևոր խնդրի, որը կոչվում է ավելորդ քաշ, լինեն դրանք հետ սննդաբերական կիլոգրամներ, թե համեղ սննդի ուղիղ հետևանք։ Վերջին շրջանում շատ ակտուալ է դարձել ավելորդ քաշից ձերբազատվելու և մարմնի կառուցվածքը շտկելու ապարատային մեթոդը։ Այսօր Մալետի բժշկական կենտրոնի բժիշկ ֆիզիոթերապևտ Լիլիթ Նալբանդյանի հետ կխոսենք այն մասին, թե ինչ արդյունք է ապահովում նիհարեցման մեթոդը և որոնք են այս մեթոդի առավելությունները։ Կարծում եմ այսօրվա թեման շատերին կհետաքրքրի, քանի որ գեղեցիկ կազմված կունենալու ցանկությունը բնորոշ է շատ կանանց, իսկ սպորտով զբաղվելու համար հաճախ ժամանակը չի բավականացնում։ Ինչ է իրենից ներկայացնում Bella Shape սարքը։
դուք շատ ճիշտ նշեցիք, որ այսօր բավականին ակտուալ թեմա է նիհարելու հետ կապված խնդիրները, ինչպես նաև ցելյուլիտի բուժումը։ Այսօր կանած մեծ մասը չունի այդ ժամանակը մարզասրահ այցելելու եւ դրա հետ կապված մեզ առաջարկել է աշխարհահռչակ Սիներոն ընկերության LS տեխնոլոգիայով կիրառվող Վելաշեփ սարքը։ Վելաշեփ սարքը իրենից ներկայացնում է մետաղական ռոլիկներ, որի շնորհիվ տեղի է ունենում մեխանիկական մասաժը, վակուումային համակարգը, ինֆրակարմիր ճառագայթումը եւ ռադիոալիքային երբևէ ռադիոալիքային հաճախականությունը։ Յուրաքանչյուրը իր հերթին ունի իր ազդեցության մեխանիզմը։ Այսինքն ինֆրակարմիր ճառագայթման տակ տեղի է ունենում մակերեսային եւ խորանից հյուսվածքներում թթվածնային հոսքը, մասաժի շնորհիվ տեղի է ունենում հյուսվածքները արոնամատակարարումն է լավանում, իսկ ռադիոալիքային հաճախականության տակ արդեն լիմֆոդրենաժն է տեղի ունենում, որը որ լիմֆան տանելով արյունը բերելով հյուսվածքներում սկսում են նոր կոլագեն եւ էլաստինի սինթեզը, այսինքն հինը տանելով նորի սինթեզը ապահովելով, որը եւս նպաստում է գեղեցիկ մաշկ եւ կառուցվածք ունենալուն, այսինքն նպաստում է եւս դրան։ Որքանով ես տեղյակ եմ, նիհարեցման այս մեթոդը այլընտրանք է վիրաբուժական մեթոդով ավելորդ քաշից ազատմանը։ Ինչ տեսանելի արդյունք է ապահովում այն։ Ապարատը վիրահատական միջամտություններից ինքը ունի մեծ առավելություններ, այսինքն մենք տեղային ճարպային նյութափոխանակությունը լավացնելով մենք ապահովում ենք տվյալ զոնան, որ հատվածում որ աշխատում ենք, ճարպի լիպոլիզին, այսինքն քայքայելով ճարպը։ Վիրահատական միջամտությունից առավելությունը կայանում է նրանով, որ այստեղ մենք չենք անում որևէ անեսթեզիա, այսինքն ազգայացում։ Պրոցեդուրայից հետո հիվանդը անցնում է իր կենսակերպին, ակտիվ իր կյանքին, որը որ եղել է մինչ այդ, այնուհետև չի թողնում պրոցեդուրայից հետո ոչ մի սպի եւ հետք, լավանում է հիվանդի էմոցիոնալ եւ ֆիզիկական ինքնազգացողությունը, ինչպես նաեւ հորմոնալ ֆոնը շատ լավ կարգավորվում պրոցեդուրայից հետո։ Իսկ այս միջամտությունը ո՞ր խնդիրների դեպքում է ցուցված։ Քանի որ Վելաշեփը ի տարբերություն մերսման ինքը կոմպլեքս միջամտություն է, դրանից ելնելով ես կարող եմ ասել, որ ցուցումները բազմազան են։ Առաջին ցուցումներից դա հիմնականում տեղային ճարպակալումը, դա լինի որովայնի հատվածում, աստրերի հատվածում, մեջքի հատվածում, երկրորդը դա ցելյուլիտի բուժում եւ պրոֆիլակտիկ կանխարգելում, այնուհետեւ հետ ծննդաբերական հատվածում, որը շատ այժմ կարծում եմ շատ արդի է, հետ վիրահատական լիպոսակցիայից հետո եւս կիրառում են Վելաշեփ սարքը, ինչպես նաեւ ցելյուլիտի բուժում եւ պրոֆիլակտիկ կանխարգելում նիհարելը, գեղեցիկ կառուցվածք եւ մաշկ ունենալը, ցուցումները այսքան։ Իսկ մյուս մեթոդների համեմատ ո՞րն է Վելաշեփ սարքի առավելությունը։ Վելաշեփի առավելությունը մյուս տեխնոլոգիաներից, որոնք որ կիրառվում են նիհարեցման եւ մնացած որոնք որ ես նշեցի խնդիրները վերացնելու համար, այնտեղ ազդում է, ենթադրենք, միայն ինֆրակարմիր ճառագայթումը եւ ռադիոալիքային հաճախականությունը։ Վելաշեփի պարագայում միջամտությունը կոմպլեքսային է, քանի որ ես ինչպես նշեցի, այստեղ ազդում է եւ մեխանիկական մասաժը, եւ ինֆրակարմիր ճառագայթումը, ռադիոալիքային հաճախականությունը եւ վակուումային համակարգը։ Դա առավելությունը մյուս ապարատային տեխնոլոգիաներից։ Շատ աղջիկներին այժմ հուզում է ոչ միայն իդեալական կառուցվածքի խնդիրը, այլ նաեւ գեղեցիկ մկանային տոնուս։ Հնարավոր է արդյոք այս սարքի միջոցով կառուցել կամ հղկել մկանային կառուցվածքը։ Գեղեցիկ մկանային կառուցվածք ունենալու համար, բացի Վելաշեփի սարքից, որը որ մենք անում ենք տվյալ զոնա նիհարեցնելու համար, մեր կենտրոնում կիրառվում են նաև այլ միջամտություններ, որոնցից է մեզոթերապիան, մկանային միոստիմուլյացիան եւ կարբոքսիթերապիան։ Այս ամենը միասին կոմպլեքս միջամտություն է եւ մենք ապահովում ենք գեղեցիկ մկանային տոնուսը։
Այս միջամտությունը որքան ժամանակ է պահպանվում։ Միջամտությունը պահպանվելը դա ինդիվիդուալ է, անհատական է, քանի որ վելաշեյփ պրոցեդուրան կատարելիս կոմպլեքս միջամտություն պետք է արվի, այսինքն պացիենտը բժշկի հետ միևնույն ժամանակ պետք է այն սննդակարգը, առողջ ապրելակերպը եւ ծխելը, խմելը, քնի եւ հանգստի ռեժիմը, այն ամենը, որը կարող է բերել տեղային ճարպային փոխանակության խանգարմանը, դրանք պետք է վերացվի։ Դրա համար դա արդեն անհատական է, էլի ամեն մեկի մոտ թե ինչքան ժամանակ կպահպանվի։ Իսկ այս կուրսը որքան ժամանակ հետո կարելի է կրկնել։ 6 ամիս հետո նշանակվում է կուրսի կրկնություն։ Ինչպես կարելի է պահպանել սարքի միջոցով ստացված արդյունքը, կան արդյոք որոշակի ցուցումներ, որոնք անհրաժեշտ է պահպանել ճարպային կուտակումներից խուսափելու եւ գեղեցիկ մկանային կառուցվածքը պահպանելու համար։ Պրոցեդուրայի ժամանակ պետք է պացիենտը հատուկ սննդակարգ, առողջ ապրելակերպ վարի, այսինքն այն հանգստի ռեժիմը, քնի եւ հանգստի ռեժիմը, հիպոդինամիան վերացի, այսինքն շարժունակությունը ավելացի, հատուկ սննդակարգ, որը որ բժիշկն է նշում, դրան գումարած նաև այն հիվանդություններից խուսափել, որը որ խանգարում է տեղային ճարպային նյութափոխանակությանը, դրանից մենք խուսափելով արդյունքը կարող ենք պահել 6 ամիս։ Շնորհակալ եմ օգտակար եւ արդյունավետ խորհուրդների համար։ Ես էլ եմ շատ շնորհակալ, քանի որ այս հետաքրքիր թեմայի մասին դուք խոսում եք ճիշտ պահին, երբ որ ժամանակն է արդեն ամառվա շեմին, կանայք եւ աղջիկները պետք է մեկնեն ծովապ, եւ ցանկալի այս պահից սկսած նման խնդիրները լուծեն, որպեսզի իրենց հանգիստը վայելեն։ Այսօրվա հյուրը համատեղում է բեմը, հեռուստատեսությունն ու լրագրությունը։ Նա ուղղորդում է նորաձևության ամենահայտնի ամսագրերից մեկը և միաժամանակ բեմից հուզում պոեզիայի ինքնատիպ մատուցմամբ։ Հրաչուհի Ութմազյանն է այսօր մեր տաղավարում։ Ողջույն Հրաչուհի, շատ ուրախ եմ քեզ տեսնել մեր տաղավարում։ Ողջույն Արինե ջան, ինձ համար եւս շատ հաճելի այսօր գտնվել քեզ մոտ, հատկապես որ վաղուց ես ինքս հարցազրույց չեմ տվել, այնպես որ շատ ուրախ եմ նաեւ մեր հանդիպման համար։ Հրաչուհի, դու ծնվել ես արվեստագետների ընտանիքում, ավարտել ես Երևանի պետական համալսարանի միջազգային հարաբերություններ ֆակուլտետը։ Ինչպես ստացվեց, որ այնուամենայնիվ շարունակեցիր ծնողների ուղին և ընտրեցիր բեմը հեռուստատեսությունը։ Հետաքրքիր է, երևի թե ամեն պարագայում Արունից հեռու չես գնա, Արունը ջուր չի դառնա և գեները սկսում են խոսել այն ժամանակ, եթե անգամ դու փորձում ես լրացնել նրանց։ Ինձ մոտ երևի թե ամեն ինչ եղավ ինքնաբերաբար, այդպես էլ պիտի լիներ 8 տարեկանից։ Դա երևի թե լավ իմաստով մի վարակ է, որից հետո հրաժարվելը շատ դժվար է լինում, որովհետև մեծագույն լիցքերս կարողանում ստանալ կանգնած լինելով բեմից, լիցքավորվել, լիցքաթափվել։ Իսկ հեռուստատեսությունը իմ որոշումն էր, շատ տարօրինակ գուցե, բայց ինչ որ մի օր ես ուղղակի որոշեցի, որ ուզում եմ, տեսնում եմ ինձ հեռուստատեսությունում եւ ուրախ եմ, որ նաեւ եղան մարդիկ, ովքեր ինձ նույնպես տեսան հեռուստատեսությունը։ Երկար տարիներ աշխատել ես հայրիկիդ հետ նույն բեմում, հեռուստատեսությունում, ինչպես նշեցինք, կա ինչ-որ աշխատանք, որ դու պատկերացնում ես այս ամենից զատ, այսինքն բացի քո գործունեությունից, որը նաև ծավալում ես որպես խմբագիր, կա ինչ-որ աշխատանք, որը քեզ հետաքրքիր է։ Հիմա դժվար կլինի ասել, որովհետև իմ կյանքում միշտ այդպես եղել, ես ոչինչ չեմ պատկերացրել, իմ փոխարեն պատկերացրել, այսինքն դառնալ կոսմոպոլիտան Հայաստանի գլխավոր խմբագիր, ինձ համար սա ուղղակի անհնար մի բան կթվար, եթե ինչ-որ մեկը դրա մասին խոսեր ինձ հետ, բայց դա եղավ։ Երևի թե ես միշտ էս վերջերս երևի շատ եմ դրա մասին խոսում, երևի պիտի մի օր գիրք գրեմ, չգիտեմ երբ, և ֆիլմում չեմ նկարահանվել դեռ, այսինքն բեմում հանդես եմ եկել նաև ներկայացումների մեջ, երևի թե այդ երկու բաներն են, որ դեռ չեմ արել ու ես կարող եմ պատկերացնել, բայց թե էլ ինչ, որը ես չէի պատկերացնի, դեռևս չեմ կարող ասել։
Սովորաբար պոեզիայի եւ առհասարակ թատրոնի մարդիկ հոգով իդեալիստներ են լինում, նույնիսկ հեռանում են իրականությունից։ Դու քո հայացքներում ռեալիստ ես, թեպետ քեզ շատ լավ հաջողվում է բեմից հաղորդել պոեզիայի հուզականությունը։ Ինչպես է քեզ հաջողվում այդ ռեալիզմ գից իդեալիզմ տրանսֆորմացիան։ Իրականում այն ամեն ինչը, ինչ որ կա եւ գրված այդ բանաստեղծության տողերում եւ տողատակերում, գալիս է կյանքից, ռեալ կյանքից։ Եվ այդ ամենը, մինչև քո մեջով չանցկացնես, չես կարողանա նաև նույնքան անկեղծ ներկայացնել այն մարդկանց, ովքեր նստած են դահլիճում։ Ես միշտ ինչ էլ որ անում եմ, փորձում եմ այդ անկեղծության չափաբաժինը միշտ ճիշտ պահել, եւ կապ չունի այս պարագայում բեմ, հեռուստատեսություն, ամսագիր, միշտ ամեն ինչ իմ մեջով եմ անցկացնում, նրանից ինչ որ ռեալ է։ Երևի թե իսկ այդ իդեալիզմը երևի թե արդեն գալիս է այն տողերից, որոնք կան նույնպես, հա։ Բայց ես չեմ կարող ասել, որ ինքս իդեալիստ եմ իմ էությամբ։ Ինչքան ավելի մեծանում եմ, այնքան ավելի ամուր եմ կանգնում հողի վրա։ Երևի թե դա նաև ժառանգել եմ հայրիկիցս, որովհետև չափազանց ռեալիստ է, երբեմն ավելի շատ, քան պետք է։ Հրաչուհի արևմուտքում մեծ տարածում ունեցող շոպինգի գիշեր հասկացությունը, երբ մարդիկ մեծ ձեռքերով առևտուր են անում, հստակորեն կարող եմ ասել, որ ձևավորվել է նաև Հայաստանում, եւ դա քո շնորհիվ է։ Ինչ ես զգում այդ օրերին, երբ տեսնում ես մարդկանց նման քանակություն, որոնք դուրս են եկել շոպինգի, կամ ինչու՞ չէ նաև ժամանակ անցկացնելու, եւ հստակ գիտակցում ես, որ դա հենց քո ջանքերի շնորհիվ է, կամ ձեր ջանքերի շնորհիվ է։ Առհասարակ, ինչ որ անում է Կոսմոպոլիտան Հայաստանը, բնականաբար ավելի շատ ստացվել է այնպես, որ ես որպես գլխավոր խմբագիր ավելի շատ եմ երևում, բայց իհարկե դա արդյունքն է մեր մեծագույն թիմ, որը սիրով է անում իր աշխատանքը, եւ ես միշտ ասում եմ, յուրաքանչյուր էջի մեջ ներդրում է սեր առաջին հերթին։ Ինչ վերաբերում է Cosmo Shopping Night-ին, մտահղացումը մեր նորաձևության բաժնի խմբագրիններ Վանանեինը, նու դա իհարկե մենք չենք հնարել, ուղղակի մտածինք, որ կարող ենք դա նաև վերել Հայաստան։ Մեր նպատակն էր առաջին հերթին այդ շոփինգի մշակույթ հասվածը այստեղ տարածել, տարածում բերել մարդկանց մեջ։ Այսինքն, խնդիրը միայն այդ ձեղճերը չեն, խնդիրը այն է, որ լավ ժամանակ ես անցկացնում ընկերների հետ, մենակ, մամայի հետ, գնում ես շոփինգ անելու ու դառնում ես շոփինգի տոն։ Մեծագույն երջանկություն է, հավատա, երբ որ դուրս ես գալիս ու տեսնում ես, որ այդ նշանը փակցված է խանութների վրա, ինչ որ միտեղ երաժշտություն է, միտեղից այսպես մեծ տոպրակներով դուրս են գալիս մարդիկ, հպարտություն, խառնված երջանկության, ուրախության հետ։ Իհարկե մեծագույն աշխատանք է տարվում մինչև դա, մինչև գալիս հասնում ենք այդ տեղը, բայց մեծագույն երջանկություն, անգամ դրա հետ կապված մի այսպիսի պատմություն կա։ Ես ինքս այդ օրին շոպինգ անել չեմ կարողանում, չի ստացվում, չեմ էլ ուզում։ Ես ուղղակի շրջում եմ, նայում եմ, տեսնում եմ, որտեղ ինչ է կատարվում, եւ մտա խանութներից մեկը, կանգնած էր մի տղամարդ, հավանաբար կինը դեռ շարունակում էր շոպինգ անել եւ կատարել իր ընտրությունը, նրա ձեռքին մի քանի հատ տոպրակ կար, այսպես հոգնած կանգնած էր նա, եւ այսպես նայում էր շորջը, ու հանկարծ հայացքը կանգնեց ինձ վրա, այսպես նայեց ինձ ու ասեց. «Դու ես մեղավոր ամեն ինչում»։ Հաճելի մեղավորություններ ամեն պարագայում։ Հրաչուհի հետաքրքիր է, իսկ ինչ դեր ունի նորաձևությունը քո կյանքում։ Դու նախքան այս աշխատանքը նույնպես հետևում ես, սիրում ես նորաձևությունը, հագնվել նորաձև, թե այնուամենայնիվ աշխատանքի վերումով ավելի սկսեցիր հետաքրքրվել։ Ես ինքս երբևէ fashionista չեմ եղել եւ չեմ ու չեմ էլ լինի։ Ես սովորաբար կրում եմ այն, ինչ այդ պահին ինձ դուր է գալիս, այն, ինչ ինձ համար հարմարավետ է։ Իհարկե նորաձևության այդ տենդենսներին առավել շատ բնականաբար գործի բերումով ավելի շատ է սկսում հետևել, բայց ես այն մարդկանցից չեմ, որ միշտ պիտի գրեմ այն, ինչ այսօր նորաձև է, որովհետեւ ամենևին էլ չի նշանակում, որ եթե դա այսօր նորաձև է, դա համապատասխան է ինձ, իմ կազմվածքին, իմ ցանկություններին, եւ ճիշտ կարող է արտացոլել այն, ինչ կա իմ ներսում։ Իսկ իմ կարծիքով մարդու ոճը շատ լավ եւ ճիշտ կարող է խոսել տվյալ մարդու էության մասին, նրա բնավորության մասին։ Այնպես որ ես իհարկե հետևում եմ, նայում եմ, տեսնում եմ, որ գույներն են, որ տենդենսներն են, ինչն է հիմա ավելի ճիշտ, բայց գրում եմ այն, ինչ ինձ դուր է գալիս առաջին հերթին։ Հրաչուհի, յուրաքանչյուրս մեր ծնողների որոշակի մասնիկներն են գտնում մեր մեջ եւ տարբեր տարիքում դրանք տարբեր են լինում։ Ինչ է արտացոլված քո մեջ ծնողներից է։
Հետաքրքիր է, երբ ես փոքր էի, արտաքնապես միշտ ինձ ավելի շատ նմանեցնում էին հորս. Ինչքան մեծացա, ավելի նմանվեցի մամային. Եվ հիմա անգամ երբեմն լինում են դեպքեր, որ մամային են մոտենում և ինչ-որ մի բան են ասում իմ հաղորդման մասին կամ որ հաճախ են գալիս նրա պոեզիայի երեկոներին, այսինքն խառնում են մեզ անգամ. Իսկ էությամբ իհարկե շատ-շատ բաներ նկատում եմ մամայից ի մեջ, ավելի շատ, բայց հետաքրքիր է և շատ ուրախ եմ, որ ժամանակի ընթացքում կարողացել եմ նաև հորիցս ժառանգել, գուցե սովորել, գուցե ժամանակի հետ այդ ամեն ինչը արտնացավ իմ մեջ, հա, այդ համբերատարությունը, այդ հանգստությունը նրա որ կա։ Իհարկե մամայական կորտկումները իմ մեջ կան, այնուամենայնիվ, բայց փորձել եմ, ինձ թվում է լավ կողմերը նրանց վերցնել, չգիտեմ ինչքանով է դա համապատասխանում իրականությանը, բայց իսկապես հիմա, որ նայում եմ իրենց, հասկանում եմ, որ ես ճիշտ այդպես նրանց արտացոլանք լինեմ, կարծես հայելու մեջ։ Դու գրեթե ամեն օր եթերում ես, աշխատում ես Հայաստանում միակ միջազգային ամսագրի խմբագրությունում, կազմակերպում ես տարբեր մեծ և միջին միջոցառումներ, հրաչուի, ինչ չես հասցնում անել զբաղվածության պատճառով։ Ես հասցնում եմ ամեն ինչ, ինչքանով էլ որ դա իսկապես տարօրինակ հնչի։ Ինձ թվում է, որ ես հասցնում եմ ամեն ինչ և գտնում եմ նաև ժամանակ իմ ընկերների հետ անցկացնելու, ծնողներիս հետ լինելու համար, երբեմն ուղղակի փորձում եմ, երևի թե ինձ համար մեկ-մեկ ժամանակ չեմ գտնում, որովհետև վերջին շրջանում հասկացել եմ, որ երբեմն ուզում եմ ուղղակի մենակ լինել, դա կարող է տևել 15 րոպե և ոչ ավել։ Բայց ընդհանուր առմամբ ես հասցնում եմ, ես բավականին կազմակերպված եմ, դա մեծ ամտության ինչ-որ մի բան չի, ուղղակի ես շատ կազմակերպված եմ և փորձում եմ ճիշտ դասավորել օրս և դասավորել նաև հանդիպումներս այն մարդկանց, ում շատ սիրում եմ։ Եթե անգամ չեմ կարողանում հանդիպել, ապա գոնե տեղեկացված եմ նրանից, իմանալով ինչպես են, լավ են, թե ինչ-որ մի բան կա, կարող եմ նաև ու պետք է նաև օգտակար լինեմ նրանց։ Հրաչուհի, հետաքրքիր է, քանի որ խոսեցիր ընկերության մասին, այսինքն ընկերներիդ հանդիպելու, ինչն ես կարևորում, հա, հարաբերություններում ընկերական։ Առհասարակ հարաբերությունները, թե ընկերական, թե քո սիրած էակի հետ, պատասխանատվություն է, թե ծնողներիդ հետ, թե հարազատներիդ հետ, եթե այդ մարդը կա քո կյանքում, դու արդեն պատասխանատու ես այդ մարդու համար։ Եվ դա պիտի լինի իհարկե փոխադարձ, ամեն ինչ է փոխադարձ։ Ընկերը հենց ընկեր է, երևի թե դրանով էլ ամեն ինչ ասված է։ Մարդով քոնն է, քո տեսակն է և իրերին նայում է իր տեսանկյունից, բայց նաև անցկացնելով ձեր երկուսի միջով։ Պատասխանատվություն, մեծ պատասխանատվություն։ Չնայած որ դու դեռ չես հասցրել կազմել քո ընտանիքը, կարծում եմ, որ դու բավականաչափ հասուն ես, որպեսզի քո պատկերացումներում ունենաս իդեալական հարաբերությունների մասին։ Ինչպիսին են դրանք։ Իդեալական ոչինչ չկա այս աշխարհում։ Շատ կարևոր է, երբ որ գտնում ես մի մարդու, ով ես պարագայում արդեն կյանքին նայում է քո աչքերով։ Այո, նայում եք նույն ուղությամբ։ Տեսախցիկը, եթե պատկերացնենք, երկուսդ նույն տեսախցիկով եք նայում կյանքին։ Գուցե ուրիշ մեկը նայի միևնույն իրավիճակին, նայի, բայց չտեսնի այն, ինչ տեսնում եք դուք երկուսով։ Այս սա է, երբ որ իսկապես նայում ես միևնույն ուղությամբ։ Եվ ամենակարևորը այն է, որ կարողանաք պահել ձեր անձնական մի հատվածը, որը միայն ձերն է, որովհետև խնդիրները կան, լինելու են, կենցաղային, գլոբալ, փոքր, միջին, կապ չունի, բայց երբ որ կարողանում ես պահել այն, ինչ որ երկուսինդ է, և այդ զգացողությունը, որ այդ մարդը միշտ քո կողմից է, ռուսերեն լավ բարգա, հա, նատվայ էի ստարանի, ու կապ չունի, դու ճիշտ ես այդ պահին թե սխալ, և դա իհարկե նույնպես փոխադարձ է։ Ես դա եմ տեսել իմ տանը, և դա եմ շատ կարևորը։
Դու քո էությամբ ակտիվ նախաձեռնող անձնավորություն ես։ Հետաքրքիր է, անձնական փոխհարաբերություններում նույնպես գործի ես դնում այդ նախաձեռնողականությունը, թե այնուամենայնիվ թողնում ես դիմացին։ Օրինակ, կարող ես ինքդ հաշտության քայլ անել կամ ցույց տալ համակրանքդ։ Հարաբերությունները աշխատանք են պահանջում ամենօրյա 24 ժամ 7 օր, ստում է հանգստան որ դրանից չկա այլ անգամ, չէ՞։ Եվ իհարկե չեմ կարող ասել, որ համակրանքս ես պատրաստ եմ ցույց տալ միանգամից, դա չէ, սուտ կլինի, բայց երբ արդեն կա հարաբերություն, իհարկե ես երբևէ չեմ նեղվի եւս մեկ անգամ ասելուց, որ սիրում եմ, կամ եթե սխալ եմ անել այդ առաջին քայլը։ Ի վերջո գալիս է մի պահ, երբ որ այդ սուտ կոկետությունը արդեն անիմաստ է լիովին։ Կան երկու հոգի, ովքեր սիրում են իրար եւ վերջ, եւ տանում են այդ աշխատանքը, որպեսզի ոչ թե լինի այդ երջանկության պորտկումը, որ չէ, որպեսզի լինի խաղաղ, որպեսզի լինեք հանգիստ, վերջ։ Հրաչուհի, կարծում եմ անվախ մարդիկ միանշանակ չեն լինում։ Հետաքրքիր է, ինչից է վախենում Հրաչուհի Ութմազյանը։ Ես շատ եմ սիրում են մարդկանց, ովքեր իմ կողքին են։ Ես ուզում եմ նրանք միշտ իմ կողքին լինեն։ Կա քո կյանքում ինչ-որ մեկը, ում հետ դու կիսվում ես թե դրական, թե բացասական էմոցիաներով։ Ես շատ երջանիկ եմ, որ մեկը չէ, կան շատ չէ, բայց կան մարդիկ, ովքեր անգամ մի հայացքից կարող են կարդալ, թե այդ վարկյանին իմ մեջ ինչ է կատարվում։ Մարդիկ, ովքեր սիրում են, որ ես ծիծաղում եմ, բայց միևնույն ժամանակ ես չեմ ամաչի արցունքներից, որովհետև սովորաբար այդ արցունքները թաքնված են ինչ-որ մի տեղ էստեղ եւ պիտի դուրս չկան, որովհետև չի կարելի։ Բայց ուրախ եմ, որ կան մարդիկ, ովքեր ինձ սիրում են նաեւ, երբ ես արցունքոտ եմ։ Հրաչուհի, վերջերը շատ են խոսում մտքի ուժի մասին։ Դու համամիտ ես այն պնդմանը, որ մեր մտքերը կարող են ձևավորել մեր ցանկալի իրականությունը։ Միանշանակ համաձայն եմ դրա հետ։ Իսկապես, որ թվում է, թե այդ միտքը դու ուղարկեցիր եւ մոռացար, հետո անցնում է ժամանակ, անցնում են տարիներ, ու հանկարծ մի օր դու տեսնում ես, որ քո շուրջը ամենից ճիշտ այնպես է, ինչպես դու ցանկանում էիր։ Խնդիրը այն է, թե ինչպես ես դու դա ուղարկում։ Բացասական մտքերը ավելի շուտ են տեղ հասնում, դրականը մի քիչ ավելի երկար ճանապարհ պիտի անցնի։ Ուղղակի պետք է համբերատար լինել մի փոքր եւ չմտածել, որ այ հենց հիմա մտածեցի, դա պիտի լինի, չէ։ Բայց այո, պատկերացումները իհարկե քո աշխատանքի, քո տեսակի, քո կերպարի, ինչպիսին ես դու քեզ ուզում տեսնել, հարաբերությունների, որոնց մասին մտածում ես ու պատկերացում ես, եւ հանկարծ ինչ որ մի օր արթնանում ես ու տեսնում ես, որ այդ ամեն ինչը ունես։ Հետո գալիս է հաջորդ փուլը, պիտի կարողանաս նկատել այդ ամենը, որովհետեւ մենք շատ վազում ենք մեր ցանկությունների հետևից, մի պահ կանգ չառնելով հասկանալու, որ ախր այդ ամեն ինչը հիմա կա, եկել է ժամանակը նաեւ գնահատելու։ Ինչպես որ միանշանակ հավատում եմ։ Հրաչուհի, այս լուսավոր նոտայով ուզում եմ ավարտել մեր այսօրվա զրույցը։ Ժամանակը մեզ մոտ ցավոք շատ քիչ է, շատ հաճելի է, շնորհակալ եմ հրավերն ընդունելու համար։ Քեզ մաղթում եմ բազում հաջողություններ եւ անսպառ հաճելի էմոցիաներ։ Անչափ շնորհակալ եմ, ինձ համար էլ իսկապես թրավ այս ժամանակը, շատ հաճելի էր եւ ուզում եմ քեզ էլ միշտ տեսնեմ այսպես գեղեցիկ եւ որպես աչքերդ միշտ փայլեն։ Շնորհակալ եմ։ Ես էլ եմ շնորհակալ։ Այսօր այսքանը։ Հիշենք, որ մեր տրամադրությունը չպետք է ղեկավարի մեզ, այլ մենք մեր տրամադրությանը։ Լինենք լավատես, կհանդիպենք։